Սիրելի քաղաքացիներ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի քանի փաստերի մասին խոսել, որը քիչ խոսվեց, բայց շատ արծարծվեց նաև ընդդիմության մեր գործընկերների կողմից. Առաջինը եկեք արտահանումից խոսենք, մեր գործընկերները մեծ անհանգստություն ունեն արտահանման մեր թվերի վերաբերյալ. Եվ ես ուզում եմ էլի պատմական էքսկուրս անել 2000 թվականին Հայաստանի արտահանումը համախառն ներքին արդյունքի նկատմամբ կազմել է 29.4% ներմուծումը 46.6%. 2007 թվականին արտահանման մասնաբաժինը հնայի մեջ կրկնակի ընկել է կազմելով 15.5%, իսկ ներմուծումը մնացել է մոտավորապես նույնը 43%, եւ մեր առևտրային դեֆիցիտը մոտավորապես 30% է կազմել հնայի նկատմամբ, այսինքն սարսափելի մեծ ճեղք են կունեցել արտահանման եւ ներմուծումների նկատմամբ. 2022 թվականին մենք ավարտել ենք պատմական ռեկորդով, այսպիսի թիվ երբեք չի եղել Հայաստանի պատմության մեջ, 48.3% կազմել է արտահանման հարաբերակցությունը համախառն ներքին արդյունքին, այն դեպքում, երբ որ ներմուծումը կազմել է 51.3%, այսինքն մեր առևտրային ճեղքը պատմական նվազագույն մակարդակի է գտնվել 2022 թվականին. 2023 թվականի առաջի եռամսյակի արդյունքում մեր արտահանում հնա հարաբերակցությունը հատել է այն թիրախը, որը կառավարությունը դրել է 2026 թվականի համար և կազմել է 62.6%։ Սա մեր կարծիքով հրաշալի արդյունք է, ընդ որում ներմուծման թիվը կազմել է 64.2%, այսինքն մեր արտաքին առևտրային սալդոն բացական ընդամենը հնայի 1.6%-ի չափով, և այսպիսի թիվ մեր տնտեսության մեջ երբևիցե մոտիկ թիվ չի եղել։ Մենք իհարկե պետք է մեր քննարկումների մեջ փորձենք լինել, երբ որ դուք խոսում եք վերաարտահանումից, դա ներմուծումն էլ է աճացնում, էլի, այնպես որ խոսքը այստեղ թե ծառայությունների, թե ապրանքների լայնամասշտաբ արտահանման մասին է խոսում։ Մենք բազմաթիվ թվեր հնչեցրեցինք, բայց լավ թիվը, օրինակ, որ մեզ համեմատության մեջ է դնում աշխարհի տարբեր երկրների հետ, դա մեկ շնչին բաժին ընկնող համախառն ներքին արդյունքն է։ Եվ էլի 2022 թվականի արդյունքով մենք գտնվում ենք 91-րդ տեղում, այն դեպքում, երբ որ 5 տարի առաջ գտնվում ենք 131-րդ տեղում, այսինքն 5 տարվա մեջ Հայաստանի Հանրապետությունը մեկ շնչին բաժին ընկնող հնայի թվերով 131-րդ տեղից դարձել է 91-րդ տեղը, որը բավական մեծ առաջընթաց է արդեն աշխարհի մյուս երկրների հետ համեմատության մեջ։ Երբ մենք խոսում ենք ներդրումներից, և դուք իհարկե լավ հարց տվեցիք, որը մեզ նաև մտածելու տեղիք տվեց, և իրոք պետք է նշել, որ մեր օտարերկրյա ուղղակի ներդրումները էլի առաջին անգամ հատել են $1 միլիարդ սահմանաչափը, և դուք նաև նշեցիք, որ այո, հանրային ծառայությունների մեջ կան էական ներդրումներ, բայց մենք մեր կառավարության ծրագրով 3-րդ կետի առաջին նախադասությամբ ասում ենք, որ մեր կառավարության նպատակն է ապահովել Հայաստանում աշխատող ընկերությունների համար առաջնակարգ ենթակառուցվածքներ, և այդ ենթակառուցվածքների մատուցողը իհարկե հանրային ծառայությունների մատուցող ընկերությունը, և այն միջավայրը, որ մենք ստեղծել ենք, միտված է նրան, որպեսզի շատ ու շատ ընկերություններ գոյանան։ Իմ գործընկեր ֆինանսների նախարարը նշեց, որ Հայաստանում բացվել են տասնյակ հազարավոր ընկերություններ, 12.500 ընկերություն և մոտ 25.800 անաձեռներից, և բնականաբար այս ընկերությունները բացվել են Հայաստանում, որովհետև կան անհրաժեշտ ենթակառուցվածքները, կան անհրաժեշտ միջավայրը, որտեղ ընկերությունները կարող են ռիսկ վերցնել իրանց վրա կամ ընկերությունների հիմնադրողները։
եւ ստեղծել ընկերություններ։ Եվ խոսքը գնում է ոչ միայն փոքր ընկերությունների մասին, գիտեք, մեր կառավարության օտարերկրյա ուղղակի ներդրումներ ներգրավելու գլխավոր ուղություններից մեկը դա Fortune 500, այսինքն գլոբալ 500 ընկերություններին Հայաստան բերելն է եւ գիտահետոսական աշխատանքների մեջ ներդրումներ անելու տեսքով։ Պետք է նշեմ, որ Հայաստանում այսօր գործում է ընկերություն, գիտահետազոտական աշխատանքների մեջ ներդրում արած ընկերություն, որի շուկայական կապիտալիզացիան 1 տրիլիոն դոլար է։ Դա Nvidia ընկերությունն է։ Կան մի շարք այլ ընկերություններ, Cisco-ն, Oracle-ը, Microchip Technologies-ը վերջերս ընկերություն առա, եւ տասնյակ ընկերություններ, ովքեր խոշոր ներդրումներ են անում այսօր մեր գիտահետազոտական ենթակառուցվածքի մեջ։ Եթե խոսենք հանքարդյունաբերությունից, դուք իհարկե գիտեք, որ հանքարդյունաբերության դերը մեր տնտեսության մեջ կտրուկ քչացել է, իսկ մշակող արդյունաբերության դերը մեծանում է, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մոռանանք հանքարդյունաբերության մասին։ Եվ պետք է ուրախությամբ ասեմ, որ հունիսի 1-ին թողարկված պրես ռիլիզի համաձայն Չինական շատ խոշոր Սիվանգ Ինտերնեշնալը ինվեստիցիա արել Չարատ ընկերության մեջ եւ ներդրումների չափը 260 միլիոն դոլար է։ Չարատի միակ աշխատող հանքը Հայաստանում է գտնվում։ Խոսելով տնտեսության մյուս ճյուղերի մասին, պետք է ասեմ, որ այո, գյուղատեսության մեջ մեր ծավալը աճել է շատ փոքր, 0.4%-ով, բայց այն կառուցվածքային ներդրումները, որ ես այդպես կբնութագրեի, որ մենք հիմա անում ենք գյուղատեսության մեջ, անպայման շատ մոտ ապագայում արդյունք կտան։ Մեր 2022 թվականի գյուղատեսական բյուջեն կազմել է 40 միլիարդ դրամ 2007-ից 2010 թվականների ընթացքում միասին գյուղատեսության բյուջեն կազմել է 1 միլիարդ դրամ։ Այսպիսի խոշոր ամասշտաբ ներդրումներ ենք մենք անում գյուղատեսության մեջ։ Զբոսաշրջության մասին կուզենայի անդրադառնալ։ Մեր աճը անցած տարի նախորդ տարվա նկատմամբ կազմել է 90% եւ զբոսաշրջիկների քանակը կազմել է 1.665.000 զբոսաշրջիկ, ներքին զբոսաշրջությունը եւս էապես աճել է 21%-ով եւ կազմել է 1.929.940 զբոսաշրջիկ։ Այս տարվա առաջի 4 ամիսների, արդեն 5 ամիսների տվյալներով մենք 2019 թվականի նկատմամբ ունենք զբոսաշրջության 30% աճ։ Այս թվերը կարելի է շարունակել, բայց ես կուզենայի փոքր արձագանք անել պարոն Արշակյանի ասացին։ Լսեք, այսօր աշխարհում ամենամեծ մրցակցությունը գնում է տաղանդավոր մարդկանց համար, այն մարդկանց համար, ովքեր հակված են նորարարությունների, ովքեր կարող են գաղափարները դարձնել բիզնես եւ իրենց վրա վերցնել ռիսկ, բերել կապիտալ, ստեղծել աշխատատեղեր եւ այլն։ Այս մարդկանց համար կատաղի պայքար է գնում ամբողջ աշխարհում։ Այն, որ տասնյակ հազարավոր, մոտ 50,000 նման մարդ որոշել է, որ Հայաստանը պետք է լինի նոր ապրելու տեղը, դա այն միջավայրի արդյունքն է, որը 2018 թվականից ի վեր սիստեմավորված ձևավորվում է Հայաստանում։ Չի կարող լինել կաթ առանց կովի։ Եթե չկա միջավայր, չի կարող լինել արդյունք։ Եվ իհարկե դուք խոսում եք մանանայի մասին և երկնքից ընկած մանանայի մասին։ Ես պետք է նշեմ, որ մանանան ընկնում այնտեղ, որտեղ այն պետք է ընկնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հովիկ Աղազարյան։